որտեղ գտնվում Վիկտոր Համբարձումյանի անվան հյուրականի աշխատարան Վիկտոր Համբարձումյանի անվան հյուրականի աստղադիտարանի Բաքում ու ոչ միայն կրկին ավելի հաճախ կլինեն դպրոցականները, վերաբացվել է երկնակամար աստղացուցարանը, պլանետարիումը։ Եվ ամենագեղեցիկ պատկերներից մեկը, սա ամեն օր չի լինում, ամեն 10 տարին մեկ չի լինում, ինչ ա լինում։ Երկու գալակտիկա բախվում են իրար երեխաներ եւ առաջանում է նոր գալակտիկա, ծնվում են աստղեր, ծնվում են մոլորակներ։ Արեգակիս լուսին, աստղերի ծնունդ եւ մոլորակների մասին հետաքրքիր փաստեր։ Մոտ 30 րոպե երեխաները այսպես հատակին նստած մոտենում են երկնքին։ Առաջին անգամ չէ, ես երկրորդն եմ, հա, որ եկել եմ։ Ես ստեղ դիտում եմ։ Առաջինը ուրիշ տեսանյութ եմ դիտել, հետաքրքիր էր։ Ես ուսումնասիրեցի մոտկից ավելի դիեզերքը Ամերիկայում եղա։ Հիմնականում այցելությունները շաբաթ-կիրակի օրերին են լինում նախապես հերթագրվելով։ Այս աստղացուցարանը մասնավորի այդ գործակցության արդյունք է։ Աստղադիտարանը նախատեսում է շուտով սեփականն ունենալ։ Իսկ մինչև աստղացուցարան հասնելը երեխաները անցնում են աստղադիտարանի դենդրոպարկով։ Այստեղ ավելի քան 140 ծառատեսակ կա, մի մասը Վիկտոր Համբարձումյանն է տարբեր երկրներից բերել։ Մասնագետներ են կանչելու ծառատեսակները ուսումնասիրելու։ Ի դեպ, հյուրականի աստղադիտարանն այցելուներ միշտ ունի։ Տարեկան շուրջ 24,000 մարդ տեղացի և զբոսաշրջիկ։ Միջազգային աստղագիտական միության կողմից ճանաչված է տարածաշրջանային աստղագիտական կենտրոն, այդպիսիք 11-ը կան ամբողջ աշխարհում, և յուրաքանչյուրը համակարգում է աստղագիտության զարգացումը տվյալ մեծ տարածաշրջանը։ Մեր տարածաշրջանը օրինակ ձգվում է Եվրոպայի սահմաններից մինչև կենտրոնական Ասիա ներառյալ։ 14,500 տիեզերական օբյեկտ կերում են հայկական անվանումներ, և բազմաթիվ օբյեկտներ հայտնաբերվել են հենց մեր կողմից։ Մեր մոտ աստղագետներ կան հիմա, որ ասենք 3-4,000 տիեզերական օբյեկտ են հայտնաբերել, և այդ բոլորը հրապարակված է միջազգային ամսագրերում։ Աստղադիտարանի աշխատակիցները հատկապես ամառային դպրոցների դերն են կարևորում, ասում են Վիկտոր Համբարձումյանի երազանքն էր միջազգային ամառային դպրոցներ ստեղծելը, այսօր այն արդեն իրականություն է, հերթականը այս սեպտեմբերին է լինելու։ Իրինամ Կրչյան, Հակոբ Թումանյան, Լուրեր։